Դե ինչ, պատրա՞ստ ես ծանոթանալ քաղաքի ամենահայտնի պանրիկների ստեղծման ընթացքին։ Դրա համար խորհուրդ եմ տալիս դիտել հոլովակը մինչև վերջ։ Բարի գալուստ մեր գործարան, վայր, որտեղ ստեղծվում են քաղաքի ամենահայտնի և բոլորի կողմից շատ սիրված կաթնաշոռային պանրիկները։ Այսօր ձեզ հետ միասին կանցնենք ամբողջ արտադրական պրոցեսով՝ թարմ կաթից մինչև պատրաստի փափուկ ու անկրկնելի համով պանրիկներ։ Պանրիկը, ինչպես մեր ողջ տեսականին, պատրաստվում է մեր Տաշիրի ֆերմայի կաթից։ Այն անցնում է խիստ լաբորատոր ստուգումներ, որպեսզի համոզվենք, որ լիարժեք համապատասխանում է մեր բարձր որակի ստանդարտներին և կատարյալ է պանրիկների պատրաստման համար։ Ապահովելու համար մեր պանրիկների մաքրությունն ու անվտանգությունը կաթը անցնում է պաստերացման գործընթաց։ Այս փուլում այն ջերմամշակվում է, վերացնելով վնասակար մանրէները, իհարկե չկորցնելով օգտակար հատկությունները։ Հիմա մենք տեղափոխվում ենք կաթնաշոռի արտադրամաս, որտեղ պատրաստվում է մեր սննդարար և փափուկ կաթնաշոռը, նույն ինքը մեր պանրիկի հիմքը։ Այստեղ կատարվում են հիմնական կարևոր փուլերը։ Մեր պանրիկների համային բազմազանությունն ապահովելու համար այս փուլում ավելացվում են բնական բաղադրիչներ՝ վանիլին կամ շոկոլադ։ Պանրիկները զերծ են հավելումներից և բացառապես բնական են։ Եվ ահա ամենահետաքրքիր մասը՝ պանրիկների ձևավորումը և ջնարակապատման գործընթացը։ Մեր նորարար սարքավորումները ապահովում են, որ յուրաքանչյուր պանրիկ ստանա իր ճիշտ չափն ու ձևը, դարձնելով նրանց կատարյալ։ Մենք մեծ ուշադրություն ենք դարձնում մաքրությանն ու սանիտարական նորմերին, որպեսզի մեր պանրիկները ձեզ հասնեն թարմ և անվտանգ։ Երեմյան կաթնամթերքի վանիլային և շոկոլադե պանրիկներ՝ անչափ համեղ, սննդարար ու բնական։ Իսկ դու արդեն հասցրե՞լ ես փորձել քաղաքի ամենահայտնի պանրիկները։